Արդեն հրահանգներ է իջեցնում, ահա տեսեք կադրերում Հայկազ Ջոմարտյանը եւս այստեղ է եւ ինքն է համակարգում ամբողջ աշխատանքը։ Դե նայ, նայ։ Նայ։ Հələ մեջտեղ եկել, հենց են Քաղաքացիները այս պահին հավաքվում են հրապարակում, աստիճաններից, համայնքապետարանի մուտքի մոտի աստիճաններից նրանց ոստիկաններին հաջողվեց մեծամասամբ իջեցնել։ Այս պահին, ինչպես նկատում եք, ոստիկանների թիվը բավականին մեծ է այստեղ։ Իրավիճակը գերլարված է Գյումրու համայնքապետարանի մոտ։ Նշենք, որ համայնքապետարանից տեղեկացրել են, որ քիչ անց Վարդան Ղուկասյանին տանելու են այստեղից, այսինքն նա իջնելու է, որպեսզի գնա Երևան։